Հունիսի 16-ին բժիշկների միավորում բարեգործական հասարակական կազմակերպությանն անդամագրված շուրջ 50 բժիշկներ կազմակերպության ղեկավար Արմեն Պողոսյանի գլխավորությամբ հայրենակիցներին աջակցելու հերթական ծրագրով եղան Գեղարքունիքի մարզի Գավառ Մարտունի Վարդենիս քաղաքների բուժաստատություններում։ Վաղ առավոտից Գավառի բժշկական կենտրոնում քաղաքացիներն անամփերությամբ սպասում էին մայրաքաղաքի տարբեր բուժաստատություններից գավառացած մասնագետներին։ Դե իսկ բժիշկներն էլ զբաղեցնելով համապատասխան հիվանդասենյակներ պատրաստակամորեն սկսեցին բուժզնման գործընթացը։ Գեղարքունիքի մարզը այցելելու ընթացքում դիմումներ շատ են եղել, որպեսզի մենք կարողանանք մեր ծառայությունները տրամադրենք բնակչությանն։ Քանի որ սոցանապով խաղը բոլորս այս քաջը տեղակենք շատ են, 30%-ից ավել է Հայաստան Հանրապետությունում, ինչպես նաև Արցախում, մենք տարբեր այցեր ենք կատարում, տարբեր կոնսուլտացիաներ, դեղորայքի տրամադրում, լաբորատոր հետազոտություն, ռենտգեն հետազոտություն, էխոկարդիոգրաֆիա եւ մի շարք հետազոտություններ։ Հիմնականում ունեցել ենք վահանաձև կեղծի հետ կապված խնդիրներ եւ շաքարային դիաբետով խնդիրներ ունեցող հիվանդներ։ Բազդրների օր միջոցառման մասին նախորոք հայտարարվել էր։ Գավառում մասնագետ բժիշկների ցանկում ընդգրկված էին օրթոպեդ, վնասվածքաբան, նյարդաբան, էնդոկրինոլոգ, գինեկոլոգ, սրտաբան, ռադիոլոգ եւ ռևմատոլոգ։ Գրեթե նմանօրինակ մասնագետներ միաժամանակ բուժ ծառայություն էին մատուցում թե Մարտունիում եւ թե Վարդենիսում ըստ կանխավ պայմանավորվածության եւ պահանջի։ Ներկա պահին լայն թափով կազմակերպում է հիվանդների հետազոտություններ, բուժումներ, հերթերը շատ են, փորձում ենք բոլորին օգտակար լինել։ Լավ հնարավորություն են մեզ տված։ Էլ որտենից էս բան կլներ։ Ես հետազոտվեցի նեյրոպաթոլոգիայի մոտ եւ սրտաբանի մոտ։ Բժիշկների շատ շնորհակալ ենք, որ մեր մասին մտածում են անվճար տեղորյակով, ամեն ինչով։ Գոհ ենք, օրեկել են, մեզ զննում են, հիվանդությունները դուրս են բերում, փորուրներ են տալիս։ Մարտունու բժշկական կենտրոնի միջազգները մարդաշատ էին, մայրաքաղաքի ժամանած նեղ մասնագետներին այստեղ ևս անամփերությամբ էին սպասել։ Մենք շատ շնորհակալ ենք, որ այս ձևի բարեգործություններ են անում, ուղարկել են Երևանից, եկել են Մարտունի, մենք շատ շնորհակալ ենք, լավ հետազոտություններ, ամեն ինչն լավն է, էլի շնորհակալություն ամեն ինչից։ Ձիկլոֆենակը սրսկելու դողը 3 ժամին 1 ամպուլա կսրսկվեք, օրը 2 անգամ կքսեք ցանկան վրա, եկել իբուպրոֆեն օրը 2 անգամ ուտելուց հետո անպայման կխմեք, լավ։ Ես վերցրեք ձեզ, ձեզ աղացնում ցանկանում։ Մինչև աշխատանքային օրվա ավարտը Մարտունու բժշկական կենտրոնում իրականացվեցին լայնամասշտաբ բուժհետազոտություններ։ Վարդենիսի հիվանդանոցում ևս բազդրների օր միջոցառման մասին գիտեին օրեր առաջ։ Այստեղ ծրագիրն իրականացվում էր երկրորդ անգամ։ Առաջինը նախորդ տարվա օգոստոսի 5-ին էր։ Քաղաքացիները վստահելի մասնագետների մոտ ևս մեկ անգամ հնարավորություն ունեցան բուժզննում անցնելու։ Քանի որ ունենք նաև ճշմարտ տվյալներ, պետք է դեղի ճիշտ կորելացիա կատարել, որպեսզի այդ 140-ից բարձր ճշմարտ բարձրացում չունենանք, լավ։ Գոհ ենք մեր բժիշկներից, մեր եկած վիրերից շատ գոհ ենք, շնորհակալություն ամեն ինչի համար, սպասարկման համար։ Հիմնական խնդիրը քտից է, որ միջնապատը թեքված է, խեցիները չափերով մեծացած են, բերանով սկսում եք շնչել, քթով չեք շնչում։ Եվ այդ օդը գնում է կոգորտ առանց ֆիլտրացիայի, առաջացնում է բորբոքում։ Շատ հաճելի է այսպիսի հնարավորություն ընձեռնելու համար, իրոք ժողովուրդը այսպիսի կարիք ունի անվճար օգտվել բուժառայություններից, բոլորին էլ այսօր ձեռնատու է, բոլորն էլ նեղ վիճակի մեջ են, շատ շնորհակալություն։ Վարդենիսի հիվանդանոցում նեղ մասնագետների կարիք շատ է զգացվում, խոստովանում են տեղի մասնագետները։ Ուստի այսօրինակ միջոցառումները կարևոր են ազգաբնակչության առողջության և հիվանդությունների վաղորոք հայտնաբերման ուղղությամբ։ Գոհնակությունս հայտնում եմ բժիշկների միավորում բարեկորցական կազմակերպությանը, հանձնես Արմեն Պողոսյանի, որ կազմակերպչական այս ոլորտում ունի մեծ փորձ և նույնը անցած տարի է կազմակերպվել և ավելի մեծ ծավալ է սպասարկվել, ավելի մեծ տեղեկատվություն և ավելի գոհնակությունը ժողովրդի կողմից եղել է շատ բարձր, սկսած բժիշկների մատուցած ծառայության, ազգաբնակչության բավարարվածությամբ իրենց, չգիտեմ, գանգատների մնացածի առումով, եւ ցանկալի կլինի դա լինի շարունակական։ Բազդրների օր միջոցառման շրջանակներում մարզի 3 բուժաստատություններում բժշկի այցելեցին ընդհանուր թվով 773 քաղաքացիներ։ Արմեն Պողոսյանի օգտակցությամբ անվճար դեղորայք հատկացվեց դրա կարիքն ունեցողներին։
Նշենք, որ նույն օրը մայիսի 16-ից մեկ ամսյա ժամկետով ատամնաբուժական անվճար ծառայություններ են մեկնարկել Մարտունու Սեդա և Արտիկի անկախության 38 հասցեում գտնվող ստոմատոլոգիական կլինիկաներում։ Սա ևս կատարվում է երկրորդ անգամ դարձյալ Արմեն Պողոսյանի նախաձեռնությամբ։ Շուրջ մեկ ամիս կարող են օգտվել ստոմատոլոգիական հետևյալ ծառայություններից՝ թերապևտիկ, օրթոպեդիկ, վիրաբուժական։ Կարես խորոչը, այդ խորոչից ասել է ատամի նervin բորբոքային մասից էս ներքևը բորբոքվել է։ Հիմա ատամը լրիվ կսարքվի, էնդոդոնտիա պիտի արվի, արմատա խողովակները մաքրվի, լցվի, վերջի պլանը վերջացվի։ Շնորհակալություն, որ սենց բարեգործական ծրագիր կա և մենք կարողանանք ստոմատոլոգիական ծառայություններից օգտվել։ Մարտունու Սեդա և Արտիկի անկախության 38 հասցեում գտնվող ստոմատոլոգիական կլինիկաներում միայն հունիսի 16-ին ատամնաբուժական անվճար ծառայություններից օգտվեցին 57 քաղաքացիներ։ Բժիշկների միավորում բարեգործական հասարակական կազմակերպությանն անդամագրված յուրաքանչյուր բժիշկ ամենայն պատասխանատվությամբ ու մեծ նվիրումով է իրականացնում մարդկանց օգնելու և նրանց առողջական վիճակը տեղեկացնելու բարի առաքելությունը։